Բարև սիրելի դիտող, մինչ մեր նոր այս տեսա ռեպորտաժին անցնելը, հիշեցնեմ, ով որ չի բաժանորդագրվել, բաժանորդագրվեք իմ Նարնե Կիրակոսյանի աշխարհը YouTube-յան ալիքին և կիսվեք այս տեսագրությամբ, որովհետև ես ջանք եմ կործադրել, ճանապարհորդել եմ և ուզեցել եմ ամենա առաջին ձեռքից դուք ստանաք ինֆորմացիա, թե ինչ է կատարվում Արցախին և Արցախ գնալուց դուք ինչ կտեսնեք։ Այս պահին մենք Սևանալճի տարածքից, այսինքն Գեղարքունիքի մարզից ընտրել ենք դեպի Արցախ գնալ Սելիմի կամ Վարդենյանց լեռնանցքի ճանապարհով։ Այս ճանապարհը Արգիճի հովտով է կապում Սևանա վայքին և Վարդենյանց լեռնանցքով անցնում ենք Մարտունից Եղեգնաձոր։ Այս ավտոխճուղին եք դուք տեսնելու և կպատմեմ մի փոքր էլ Օրբելյանների Ջևանատան մասին, որը կառուցվել է 14-րդ դարում։ Կապաստանային ճուրակ ենք տեսել, նկարում ենք։ Նկարում ես աննա։ Դե Էսյանով բացի նկարում։ Սիրելի դիտող, մենք շարունակում ենք դեպի Արցախ ճանապարհը։ Հիմա կանգնել ենք մի պահի անանք բնությամբ, դուք տեսնում եք ինչպես է սավառնում տափաստանային ճուրակը և մենք արդեն հասնում ենք Սելիմի կամ Վարդենյանց լեռնանցքում գտնվող Օրբելյանների Իջևանատունը։ Սելիմի քարվանսարայում ենք և տեսեք ինչ գեղեցիկ թռիչք է ճուրակի, այո։ Ուղակի դրախտ, փոքրիկ Մարին ասում է ուղակի դրախտում ենք։ Սա էլ քարվանսարայի ներսը, որ ոնց են սարքել օդափոխությունը, ստեղ իրենք տեղերը ուղակի մութալ ապրում։ Իջևանատունը գտնվում է ծովի մակերևույթից 2410 մետրի վրա։ Այն կառուցվել է 1332 թվականին։ Շատ հզոր շինություն է, նայեք, համ լուսավոր է, համ ձմռանը տաք է եղել, եղանակային պայմաններ հաշվի առնելով։ Ու ինչ գեղեցիկ է, սարքված ամեն մի քարը տաշած գեղեցիկ։ Հետաքրքիր է, ինչ գներ են վերցրել, չէ՞ այն ժամանակ։ Քնելու տեղն է, հա։ Գիտես, ծխնելուզները շատ փոքր է, որ տակ են մարդկանց համար։ Այդտեղ բան չի, լուսավորությունը լավ է, ինչի տակ է ամենքը։ Այստեղ այո, հզոր շինություններ է եղել։ Փաստորեն Չինաստանից այս մետաքսի ճանապարհը Սելիմի լեռնանցքով գնացել են դեպի եվրոպական երկրներ նաև։ Հայտնի է, որ Մարկո Պոլոն անցել է այս տարածքով և նկարագրել է, թե ինչպես էին հայերը ապրում դժվարանցյանելի լեռների մեջ։ Ճանապարհին այլ կառույցներ էլ կան, միջնադարյան, օրինակ այս կամուրջը։ Մենք այս ճանապարհը ընտրեցինք, որ Արարատյան դաշտի տապին չհանդիպենք, խուսափենք մի քիչ և լեռնային զովին հանդիպենք։ Համ էլ այս ճանապարհին բազմաթիվ լուսավորներ, արագաչափեր չեք տեսնի, ճիշտ է, այն, որ ասում են շուշաթրաշ ասֆալտ չկա, բայց այդքան էլ վատ է չի ճանապարհը, հետո որ դու արդեն իջնում ես Վայոց ձոր ու այդ գեղեցիկ բնությունն ես տեսնում, զմայլվում, արդեն ամեն ինչ արժի։
հիշեցնեմ, որ մենք գնում ենք Չարեքթար, նախորդ տեսագրության մեջ Աշոտի հետ մենք ասացինք, որ Երևանից գնում ենք Չարեքթար, դուք այ քարտեզն էլ կտեսնեք, որ ճանապարհով ենք մենք գնում, մենք իրականում գնալ գալու համար ծախսել ենք մոտավորապես 1200 կիլոմետր, դե պարզ է, որ մեկ օրվա ճանապարհորդություն չէ, բայց պատերազմից հետո ես չէի այցելել այդտեղ, դա Քարվաճարի ուրեմն շրջանում է գտնվում, մոտակայքում կա Գետավան գյուղը, որը մնացել է հայկական տարածքում, իսկ Չարեքթարը, ինչպես երևի դուք տեղեկացված եք, Աշոտ Սևյանը, բնակիչը Չարեքթարի, ինքը իր ջանքերով է պահել, և երբ որ թուրքերը եկել էին և ասում էին, որ Քարտեզով ձեր վարչապետը Նիկոլ Փաշինյանը ստորագրել է Ալիևի և Պուտինի հետ դա տալու համար, նա հստակ ասում է, որ դա Շահումյանի վերջին գյուղն է և դա պետք է մնա հայկական տարածքում։ Արդեն իսկ անցանք նաև Վայոց ձորը և Սյունիքի մարզենք, հեռվում երևում է Սպանդարյանի ջրամբարը և կգնանք ուղևորվենք դեպի Գորիս, այնտեղից շարունակությունը կտեսնեք, այրայժմ այսքանը, հետևեք իմ YouTube-յան Նարինե Կիրակոսյանի աշխարհը ալիքին և սպասեք իմ ռեպորտաժի շարունակությանը, ես ուրախ կլինեմ, որ հետևեք։